Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահի պաշտոնին եվրոպական արժեքները կարևորող քաղաքական գործիչ եք։ Տիկին Ղազարյան քննչական կոմիտեն հանգստյան օրերին մի հաղորդագրություն տարածեց, որտեղ սպանություն պատվիրելու դեպքի հետ կապված տեղեկություններ հաղորդում եւ կնոջ անձնական կյանքին վերաբերվող մանրամասներ էր հայտնում։ Արդյոք սա դուք մտահոգիչ չեք համարում։ Սա է ձեր պատկերացված եվրոպական դուք նկատել եք անձնական տվյալների պաշտպանության գործակալության հայտարարությունը իմ կարծիքը ամբողջությամբ տեղավորվում է այդ հայտարարության մեջ քննչական կոմիտեի կողմից ատարված հայտարարությունը չպետք է փորձ լիներ բավարարելու հանրության ակնկալիքները եւ մնացած բոլոր իրավական ձևակերպումներում ես ամբողջությամբ կիսում եմ անձնական տվյալների գործակալության կոմիտեի դիրքորոշումը, որ ուզում հիշեցնել, որ գտնվում է Արտադրության նախարարության ներքո։ Սա իշխանության նոր գործելավոճն է քաղաքացուն անձին միջև վերջ ոչնչացնելու Տիկին Ղազարյան։ Նարեկ Ես նման գնահատականի հետ համաձայն չեմ, իսկ ինչ վերաբերում է նշված հայտարարությանը, արդեն ասեցի, որ ես կիսում եմ անձնական տվյալների պաշտպանության գործակալության հայտարարությունը վերից վար, որը գտնվում է, ուզում հիշեցնել, վարչապետի կողմից ձևավորված կառավարության անդամ Արտադրության նախարարության ներքո։ Այսինքն վարչապետի հովանու ներքո այդպիսի հայտարարություններ ուրեմն տարածում եւ պաշտպանվում եւ արդարացում նման գործեր։ Ինչ հայտարարություն վարչապետի ներքո հովանոցի ներքո։ Ես Ես նման վարկածով չի առաջնորդվի, ես որպես падգամավոր, ով վերահսկողություն է իրականացնում գործադիր մարմինների նկատմամբ, բավարարված եմ Արտադրության նախարարության ներքո գործող գործակալության հայտարարությամբ։ Քննչական կոմիտեի տարածած նմանատիպ հայտարարությունները առասարակ բարոյական եք համարում։ Ես վստահ եմ, որ դուք առիթ կունենաք քննչական կոմիտեին հարց ուղղել, թե ինչու են իրենց կունենաք։ Ես ասում եմ կրկին, ինչքան էլ հարց տակ, որ ես սատարում եմ կառավարության ներքո գործող գործակալության տարածած հաղորդագրությունը։ Քննչական կոմիտեի այդ գործելավոճը Ժորժ ջան, դատապարտելը քաղաքական կատեգորիա չէ, նման կատեգորիաներով ես չեմ առաջնորդվում։ Եթե որովհետև քաղաքական գործիչը արել է մի հայտարարություն, ես չեմ դատապարտում, ես իրենից պահանջում եմ ներողություն խնդրել հասարակությունից։ Քննչական կոմիտեից ներողություն խնդրել մարդու անձնական։ Քննչական կոմիտեն վստահ եմ առիթ կունենա հայտարարությամբ հանդես գալ, թե ես չեմ պատրաստում հիմա ստանձնել քննչական կոմիտեի խոսնակի պարտականությունները, այսքանը։ Պարտականություններ ստանձնել եւ տարածում այդ հաղորդագրությունը։ Ես պաշտպանում եմ կառավարության ներքո գործող գործակալության հայտարարությունը, առաջարկում եմ բոլորին։ Այո, եւ հուսով եմ դուք էլ։ Դե ինչ որ դուք նկատի ունեք, երբ որ ինձ եք վերագրում։ Ինչ նկատի ունեք։ Մավոր մարդու իրավունքները հարգվում են անձեռնախելիին։ Եվ հուսով եմ, որ այս շենքում գտնվող բոլոր անձինք հարգում են մարդու իրավունքները։ Չէ, բայց մենք տեսանք, որ այս հաղորդագրությամբ մարդու անձնական կյանքի դրա համար անձնական տվյալների պաշտպանության կոմիտեն գործակալությունը հանդես եկել հայտարարությամբ։ Ինձ ոչինչ չտվեց հաղորդագրության մեջ դրվագը։ Այո, այդ դրվագից ոչինչ չտվեց։ Դե Այսինքն ձեր կարծիքով հանրությանը շատ ուզում էր այն, թե Գագիկ Ծառուկյանի դուստրը կամ մեկ այլ Ես առաջարկում եմ մենք մեր խոսակցությամբ չտարածենք այդ մարդկանց վերագրվող անձնական պատմությունները։ Ես այս խոսակցության մաս չեմ դառնալ։ Ես այս խոսակցության մաս դառնալ չեմ